Cosmopolitan կոկտեյլը ստեղծվել է 1970-ականներին ԱՄՆ-ում։ 90-ականներին կոկտեյլը դարձավ շատ հայտնի Sex and the City սերիալի շնորհիվ։ She had a very strong belief in the idea of a smart cocktail at the end of the workday. Samantha, a cosmopolitan, and Donald Trump. You just don't get more New York than that. Հիմա կպատրաստեմ Cosmopolitan-ի տաք տարբերակը, որը հիանալի ուղեկից կլինի այս ցուրտ եղանակին։ Լցնում ենք 40 մլ Absolut ցիտրոն, 30 մլ նարնջի լիկյոր, 20 մլ լիմոնի հյութ, 80 մլ լորամրգի հյութ, 10 մլ շաքարի օշարակ, 1 շերտ նարինջ, 1 դարչին։ Տաքացնում ենք, բայց չենք եռացնում։ Եվ այսպես մեր տաք կոկտեյլը պատրաստ է։ Ձևավորում ենք նարնջով և դարչինի փայտիկով։ Փորձեք ինքներդ և կիսվեք ձեր տպավորություններով մեկնաբանություններում։ Ձեզանից լայք, follow, ինձանից այ այսպիսի հետաքրքիր վիդեոներ։ Լավ եղեք։